Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Տեսեք, ինքը պրոցեսը ամբողջապես հակաիրավական է։ Հակաիրավական պրոցեսը իրավական լուծում չի կարող ունենալ, որովհետև արդեն իսկ այն ամեն ինչ որ կատարվում է եկեղեցու դեմ, իրավականության ժխտումն է, իրավաբանության ժխտումն է։ Ես այստեղ իրավական լուծում չեմ տեսնում։ Սա ուղղակի ակնհայտ քաղաքական կամ աշխարհաքաղաքական նկատառումներով պայմանավորված գործողությունների շարք է եւ դրան իրավունքով հակադրվելը կարող է որոշակի ինչ-որ արդյունքներ ունենա, բայց ամբողջապես չի պարատելու մեր մտահոգությունները։ Այստեղ խնդիրը ոչ իրավական առումով, ոչ կանոնական առումով, ոչ եկեղեցաբանական առումով որևէ ձևով արդարացված չէ քաղաքական կամ արտաքին որևէ ուժի միջամտությունը եկեղեցու կյանքից ներս։ Որ պահից սկսված եկեղեցում գործընթացները իրականացվեն արտաքին ճնշումների ազդեցության ներքո, այդ պահից սկսված եկեղեցին դադարում է մնալ իր առաքելության մեջ, որովհետև դա դառնում է սպասարկող արտաքին օրակարգերի եւ արտաքին ճնշումների։ Հանգուցալուծումը գիտեք ինչ, մեր եկեղեցին հիմա վերադառնամ պատմությանը, չասեք որ վերադարձավ պատմությանը, այսպիսի հալածանքներ, արշավներ տեսել են։ Լուծումը դիմանալն է, դիմադրելն է եւ համբերատարությամբ զինվելն է։ Եվ օգտագործել խելամտորեն են գործիքակազմերը, որոնք որ կան։ Իհարկե նաեւ դա հավատավոր ժողովրդի, հանրության աջակցությամբ եւ ակտիվ ներգրավվածությամբ։ Ես պատրաստի դեղատոմսեր չունեմ, որ ասեմ այսա անենք, այսա անենք, այսա անենք, սա գլոբալ խնդիր է, միայն եկեղեցու դեմ իրականացվող արշավի խնդիր չէ։ Հիմա վերջին 5-6 տարում համենայն դեպս պատերազմից հետո Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների համար ինչ լուծումներ ենք տեսնում, ինչ այլընտրանքներ ունենք, ինչ մոտեցումներ ունենք։ Մենք պիտի ստիպված լինենք նաեւ այս հարցերին պատասխանել։ Եթե մենք այս հարցերին պատասխաններ չենք գտել, լոկալ եկեղեցու դեմ իրականացվող հարցերի արձակումների դեմ պատասխանները կդժվարանան գտնել։ Լուծումը մեկն է։ Քանի դեռ այս իշխանությունները շարունակում են պաշտոնավարել, մեր երկրում պիտի շարունակի ներքին պառակտումը, մեր երկրում շարունակվելու է անհամերաշխությունը, արտաքին սպառնալիքների աճը եւ Հայաստանի ու հայ ժողովրդի արժանապատվության կորուստը։ Լուծումը այս իշխանությունների օրակարգից հրաժարումն է։ Օրինական, սահմանադրական, ոչ բռնի, սա էլ շեշտեմ, ոչ բռնի ճանապարհներով։ Սա էլ շեշտեմ
որ իրանց այդ հաճույքը չպատճառեմ հաջորդ քրեական գործնել այդ հիմքով հարուցեն։ Միջազգային կառույցների ներկայացուցիչներին իհարկե առիթներ եղել են, ներկայացվել են, բայց ես չեմ կարծում, որ միջազգային կառույցներն ու ներկայացուցչությունները, եթե ցանկություն ունեն ակնհայտ հակաիրավական, հակասահմանադրական գործողություններին գնահատական տալու կարիք ունեն ինչ-որ մասնավոր ներկայացումների։ Երբ որ մարդիկ 16-17 թվականներին ասֆալտներին պառկում էին, կառավարության շենքի առաջ պաշտոնյաների դեմքին թքում էին կամ հարվածում էին կամ պաշտոնյաների նկատմամբ անարգալից վերաբերմունք էին ունենում, ոչ մի միջազգային կազմակերպություն չէր սպասում, որ իրենց դիմեն։ Իրենք ուղղակի գլխապատառ նետվում էին այդ մարդկանց իրավունքները իբրև թե պաշտպանելու։ Իսկ ուր են այսօր այդ մարդիկ։ Երբ որ եռաբլուրում ուրեմն ծեծվում են զոհվածների ծնողներ, երբ որ կանանց են խոշտանգում, երբ որ կանանց են ծեծում, ուղղակի որ եթե Բարձրախոսություն տվեք իրան, իդապարտա խնդրում տվեք իրան։ Գիտեք, հիմա Հեսա պատասխանում։ Չէ՞։ Զարա ջան, մի մասը գործում են, մի մասը չեն գործում, դրանք երկրորդական են, հիմա այդ գործում են, չեն գործում, էականը այստեղ ինչ է, ես ես ասում եմ, մեր միջև եղել է հանդիպում, ինձ չեն կանչել, և կանչելը հեռախոսով չի լինում, ծանուցագիր չի եղել, որ ես գնամ ներկայանամ, պարզ հանդիպում է եղել, որը կարող է լինել ինչպես Էջմիածնում, այնպես և Երևանում, եղել է հանդիպումը ոչ իմ նախաձեռնությամբ, այդ հանդիպման ընթացքում ես ներկայացրել եմ իմ մոտեցումները, իմ տեսլականը, իմ գաղափարները, իմ դերքորոշումները, իրենք արտահայտել են իրենց մտահոգությունները, իմ մոտեցումները, իմ դիրքորոշումները չեն փոխվել, բայց նաև ես հասկանում եմ, որ այն անձինք, ովքեր որ ներգրաված են այդ ծառայության մեջ, ազատ չեն որոշակի քաղաքական ուրեմն օրակարգերի սպասարկումից։ Ես դա ըմբռնումով եմ մոտեցել, ըմբռնումով եմ մոտենում, և ես որևէ ձևով մեղադրանք չունեմ իրենց նկատմամբ, իրենք իրենց ծառայության մեջ են եղել, եթե իրենք ծառայական պարտականություններն էլ գերազանցել են, դա որևէ ձևով չի ներգործել իմ վարքագծի վրա։